Թողոնը զումա գոքորի գլուխը ստանա, շատ լավ իմանալով, որ ես նրան չեմ հանձնի։ Բայց եթե գոքորը առանց իմ դաբրոյի գնա ու հանձնվի, Զավենը այդ բանը թույլ չի տա։ Հովիկ, երբեմն նույնիսկ արյուզները նահանջում են, երբ նրանց շրջապատում են շակալները։ Հիմա շակալի դար է։ Բարոն, որ 1000 տարի էլ անցնի, արյուծը կմնա արյուծ, իսկ շակալն էլ արյուծ չի դառնա։ Ես համաձայն եմ քեզ հետ, և դրա համար էլ ես քեզ կօգնեմ։ Ես շնորհակալ եմ, որ դու պատրաստ ես ինձ օգնես, Բարոն, բայց ես դրա համար չեմ եկել քո մոտ։ Ես գիտեմ, որ հիմա դու գործերով չես զբաղվում։ Հովիկ, քո սերնդի տղաներից ես միայն քեզ հետ եմ տվել ու առել ու մեծ գործեր արել, որտև դու իսկական տղա ես։ Դու ասում ես այն, ինչ մտածում ես, հարտար ես դադում։ Դա շատ բացառիկ հատկություն է, Հովիկ, ու եթե ես չմիջամտեմ, դա նշանակում ես համաձայն եմ այդ բեսպրիդելին, որ անում են Զավենն ու ներսի տղաները։ Ես կմասնակցեմ հավաքին, Հովիկ, ու կփորձեմ կշերկի նժարը մեր կողմը թեքել։ Քո իրավունքն է, Բարոն, բայց եթե հավաքը անցավ իրանց մտածած ձևով ու փորձեցին զորբայությամբ հասնեն իրանց նպատակին, էլ ես չեմ կանգնելու, կամ իրանք, կամ ես։ Հովիկ, դու տեսել ես իմ այգին։ Չէ։ Արի գնանք տես, թե ինչ ծառեր եմ աճեցնում, հա։ Գնա, մի հատ սայլակդ բերեմ։ Ձեզ ոչ մի բան չի կարելի վստահել։ Այո, ձեզ ասեցին, որ գոքորի տղեկին որտեղ գտնում եք, թե ոչ սարկեք։ Անեց արեք, որ ձեր հետ կռիվ սարկեն։ Պետք է մի երկու օգու գործեք պահեք։ Շրջան, գոքորի տղեկից քաղաք համարյա մարջի մնացել։ Սահին մեր ավակել քաղաքից դուրս անել։ Անել, հա, տեղն իմացեք։ Այո, ես ձեր համար Նյու Յորքը չի, որ մարդ կորի չկարնակ գտնեք, եթե այդ հասարակ բանը չեք կարում անեք։ Ինձ, ինչիս եք պետք։ Դուրսը սպասեք, ես ձեր հետ հետո կխոսամ։ Հանա է գզավեն։ Հայ եղ նամալխոս, Հովիկի երկու ժամ առաջ հանդիպել է Բարոնի հետ։ Բարոնի։ Բայց Բարոնը արդեն շուտվանից գործի մեջ չի։ Ես գիտեմ, բայց նրա ավտորիտետը այնքան մեծ է, որ եթե հիմա էլ նա միջամտի այս գործին, իրավիճակը կարող է դուրս գալ մեր վերահսկողության տակից։ Եղակ, ես ինչ են խոսած է Հովոն ու Բարոնը։ Չէ, բայց դժվար չի ենթադրել, թե ինչ որոշման են եկել նրանք։ Ամենայն հավանականությամբ Բարոնը տվել է իր համաձայնությունը, որ կմասնակցի հավաքին, ու եթե դա տեղի ունենա, ապա բոլոր նրանք, ովքեր մեզ իրենց ձայներն են տվել, ետ կվերցնեն ու կքվեարկեն Հովիկի օգտին։ Ինչ հիմքով, այս պահի դրությամբ դակազատը մեր ձեռն է, ու Հովիկը ոչ մի բան չունի մեզ ներկայացնելու։ Այս պահի դրությամբ մենք իսկապես լուրջ հիմքեր ունենք, որ Հովիկին զրկենք իմունիտետից, բայց դու համոզված ես, որ վաղն իրավիճակը չի փոխվի։ Ես վստահ եմ, որ մենք այնքան ուժ ունենք, որ կարանք լրացնենք Բարոնին։ Բարոնը անձեռնամխել է Ամալխոս։ Մենակ ոչ իմ համար, ես նրա առաջ հավատարմության երդում չեմ տվե, ու նրա ավտորիտետը իմ համար ոչ մի պարտավորություն չի ստեղծում։ Ոչ հիմա, ոչ էլ ապագայում, դու դա չես կարող անել։
Բարոնին լրացնելու համար մեզ հարկավոր է շատ վերևներից սանկցիա ստանալ։ Բայց ոչ ոք չի համաձայնվի դա անել։ Դա իմ ու քո խնդիրը չէ։ Բա ինչ ես առաջարկում, Զավեն։ Երեմին ու իր թայֆին այսօր պովը դապեց մեզանից ձյան տալու համար։ Ու եթե Բարոնը որոշեց Հովոյի կողմը գնալ, ուրեմն մենք կորած ենք։ Հարկավոր է խոսել Սարգիս Բարեսիչի հետ, ներկայացնել նրան իրավիճակը։ Ես կարծում եմ, որ նա պետք է ներկա գտնվի հավաքին։ Վատ գաղափար չի, զանգի, տես ինչ ասում։ Да, я вас понял, Геннадий Николаевич. Этот вопрос мы решим очень скоро. Я вас уверяю, нет причин волноваться, Геннадий Николаевич. Все у нас под контролем. Удачи вам. Асав Завен. Ինչպես եք, Սարգիս Բարեսիչ? Շատ վատ, Զավեն։ Շատ վատ։ Մեր գործընկերները նյարդայնանում են և այլևս չեն ուզում մեզ հետ աշխատել։ Միայն այսօր մի ժամ ընթացքում մեր բանկերում տասնյակից ավելի խոշոր կազմակերպություններ փակել են իրենց հաշվումները առանց հիմնավոր վաճառների։ Երևի մտածում են, որ մենք չենք կարողանում մեր պրոբլեմները լուծել հովիկի հետ։ Եթե այսպես շարունակվի, մենք շատ շուտով կսնանկանանք։ Սարգիս Բարեսիչ, այդ ընկերությունները իրենց ակտիվները հանել են բանկերից Բարոնի խորհրդով։ Ինչ? Այսօր մի քանի ժամ առաջ Ունիկա հանդիպել է Բարոնի հետ, որից հետո տեղի է ունեցել կապիտալի արտահոսք մեր բանկերից։ Ես վստահ եմ, որ դա Բարոնի աշխատանքն է։ Նա սիրում է միշտ այդպես նուրբ աշխատել։ Հայ գրովը տանի։ Ես չեմ հասկանում, ինչու է այդ ծերուկը որոշել բարձագույն լիգա վերադառնալ։ Նրանք Հովիկի հետ վաղուցվա ընկերներ են, Սարգիս Բարեսիչ։ Զավեն, իսկ դու գիտես չէ, որ դա կարող է շատ վատ վերջանալ։ Եթե Բարոնը որոշի անցնել Հովիկի կողմը, նա արդեն անցել է, Սարգիս Բարեսիչ, և ամենայն հավանականությամբ նա կմասնակցի նաև հավաքին։ Զավեն, դու ինչ ես առաջարկում։ Դուք պետք է ժամանեք Հայաստան և ներկա գտնվեք հավաքին, Սարգիս Բարեսիչ։ Այլապես մեր կողմնակիցները կարող են ետվել սրբեր ձայները։ Կա նաև երկրորդ տարբերակը, որ առաջարկում է Մալխասը՝ լրացնել Բարոնը։ Մոռացեք այդ մասին, Զավեն։ Ունի առաջ, Հովիկ առաջայինը մեզ համար մեծ պրոբլեմ է դարձել և կարիք չկա այդ պրոբլեմը մեծացնել։ Հասկացա, մենք սպասենք ձեզ Հայաստանը։ Երբ է կայանալու հավաքը? Երկու օրից։ Զավեն, ես կլինեմ, բայց դու էլ մտածիր, որ նոր տհա ճանակընկալներ չմատուցվեն մեզ։ Շատ բարի, Սարգիս Բարեսիչ։ Նա ներկա կլինի հավաքին։ Ես անհամբեր սպասում եմ այն օրվան, երբ Հովիկի գլխից կհանեն թագը, ու ես անձամբ կզբաղվեմ նրանով։ Ոնց տեսնում եմ, դուք վաղուցվա թշնամիներ եք, Մալխաս։ Հա, Հովոն ինձ շատ է խանգարել, Զավեն։ Թող ամեն ինչ անցնի ըստ մեր սցենարի, հետո արա ինչ ուզում ես։ Դաբրո, ես շարնակեմ դավկա անել Գոքորի վրա։ Առայժմ պետք չէ, հիմա մենք պետք է մեր բոլոր ուժերը կենտրոնացնենք հավաքը պատշաճ ձևով կազմակերպելու համար։ Լավ, արջկա, բայց եթե մեր կողմնակիցներից մի քանիսը Բարոնի անունը լսելով փորձեն կռիսի նման փախնել, հարկավոր է մի քանիսին պարկեցնենք, որ մնացածի համար դաս լինի։ Համաձայն եմ։ Ես դրանով կզբաղվեմ։ Ամեն ինչ գնում է նրան, որ երկու օրից հավաքը տեղի կունենա։ Ու եթե մինչև այդ ժամանակ մենք չկարողանանք նա լուրջ բան գտնենք, որ ապացուցի, որ Գոքորը կապ չունի Գևորիկի վրա կրակողների հետ,
կարող է տակ տանք։ Հովջանը բարոնը ինչ ասում։ Նույնը։ Բարոնը ուզում է մասնակցի այդ հավաքին ու կմասնակցի։ Ու այդ որոշ հարցեր կրուցի։ Բայց եթե մենք չկարացանք վրեքներիցս հանենք այդ բրիձի ավկեն, լուրջ թեմա չունենք դրանց դեմ տալու։ Ով բարոնի հավաքին մասնակցելը մեզ ահագին օգուտ կբերի։ Տեղի տղեքից ահագին տալիքներ ունեմ բարոնին։ Այդ մարդը ժամանակին Սալիներին հասել է։ Մեր դու խոսում ես Պերլիշնի մարդկանց մասին։ Բայց այն մարդիկ, որ ծախվել են, նրանք երբեք իրանց արված լավությունը չեն հիշում։ Բարոնը փաստացի հիմա գործի մեջ չի, ու իրանք էլ կախված են բարոնից։ Ես ոնց որ ջոգում եմ, ով կարա մեզ օգնի, որ ես ճիշտը ջրերես անենք։ Ո՞վ է դարքիրը։ Զավենի կողքը միշտ մի հատ ջահել է ֆրֆրում, Աունը Աշոտը։ Ես անձամբ չեմ ճանաչում, բայց լսել եմ, որ ժոստկի տղայ է ու Զավենի սախ կեղտոտ գործերն ինքն է անում։ Կարելի է դրան վկայել ու ստիպել, որ ճիշտն ասի, թե ով է խփել Գևորիկին ու Համուին։ Դու համոզված ես, որ այդ ջահելը կուրսի է Զավենի բոլոր գործերից։ Ով եթե ինքը չել մասնակցի, ուրեմն իմացել է ամեն ինչի մասին։ Ով ջան, ոգորը գործը ասում։ Որդում ենք զբաղվենք այդ հարցով։ Իչ այլ հաստատ մեզ իմ հատ հետքի վրա գանի։ Եթե դուք դաժե ճիշտ եք, ու այդ տղեն կուրսի է Զավենի գործերից, հիմա դրան 7 ժամուկի տակ կպահեն, հաստատ իմանալով, որ մենք դուրս կգանք իրա վրա։ Հիմա բոլորը գիտեմ, որ ես ու Տիկոն քաղաքում չենք, դա մեր համար շատ լավ հնարավորություն է։ Հավաքի ներքո ժամանակ է մնացել, կարա հասցնենք։ Պետք է հասցնենք, ով ջան, ուրիշ չարչ ունենք։ Հիմա գնացեք զբաղվեք այդ գործով, բայց յավնի դրանց հետ կռվի մեջ չմտնեք, գոքոշ, ամեն ինչ պետք է շատ նուրբ ձևով արվի։ Եղավ, ով ջան, գնացինք, տիկ։ Գնացեք, լուրջի ճիվո զանգեք ինձ։ Մեր, քո տղեքից մի քանիսին դնում ես, որ Լիլիթին, Նորիկին ու աղջկաս Ախրանյանց արեն։ Ինչ է պրոբլեմ կա։ Ադե դրանցից ամեն ինչ սպասելի է։ Մեր ջան, դրանք սրբություն նամուշ չունեն։ Այգով։ Բայց նայի, որ նորմալ տղեք լեն, ունենց ամեն, որ իմոնք գլխի չընգնեն այդ մասին։ Հաշկա։ Մեր ջան, դե գնա հանգստացի, ես էլ մեր գուժան պարգեմ հանգստանը։ Եղով, եղով։ Բարի գիշ։ Բարի գիշ։ Լսում եմ։ Բարգուն Նորիկ, ես եմ։ Բարի երեկո, Հովիկ։ Լիլիթը ինձ ամեն ինչ պատմել է, թե ինչ է պատահել քեզ հետ։ Հիմա գոնե նորմալ է վիճակը։ Հա, ոչինչ։ Ես չգիտեմ, թե ովքեր են այդ մարդիկ, բայց հիմա դες վտանգ չի սպառնում։ Համ քեզ, համ Լիլիթին ու երեխուն, կարա հանգիստ մնաք։ Հովիկ, այդ էլ ինչ որ պրոբլեմներ ունես։ Ու նրանք երևի նորից որոշել են մեզանով քեզ ինչ-որ բան հասկացնեն, հա? Նորիկ ինձ ոչ ոք չի կարա ինչ-որ բան հասկացնի, ես ամեն ինչ շատ լավ հասկանում եմ։ Հիմա կարա հանգիստ մնաք։ Բարի գիշեր։ Thank you.
Ավ ես արա դուրս արի բնիցդ։ Здравствуй, Вовик. Когда взорвалась машина и не нашли твое тело, я знал, что тебе опять повезло. Псы так быстро не умирают. Я присяду. Зачем пришел? Меня подставили. Бросили здесь умирать. Идеи мсти. Кто мешает? Мне нужна твоя помощь, чтобы найти тех, кто меня подставил. Я никогда не помогал таким, как ты. И никогда не помогу. Возьми меня к себе. Я буду убивать по приказу. Я уничтожу всех твоих врагов. Забудь об этом. Мне западло держать возле себя таких уродов, как ты. Не гони меня. Я и так не горю желанием быть тебе другом. Но ты можешь использовать мои навыки, когда тебе это понадобится. А потом поможешь мне найти тех, кто меня кинул. С одним условием. Я слушаю. После того, как все закончится, ты сразу исчезнешь. И навсегда. А то будешь иметь дело со мной. Я согласен. Рафа Римот. Я закурю? Нет. Հո ես ինչ գործ ունիս դեր։ Հասանիս, ամեն ինչ նորմալ է։ Հո ես ո՞նց հասկանաք ես ամեն ինչը։ Եսի պիտի մեռած լիներ։ Ո՞նց դերում ես չի մեռել։ Ռաֆայի մա ուշադիր ինձ ես լսում։ Սրան տանում ես մի հատ շատ հեռու տեղ, բոլորի աչքից հեռու պահում ես։ Ոչ ոք չպիտի իմանա բացի քեզնից դերսուի գործության մասին։ Հասկանում ես Ռաֆո։ Ոչ Геннадьек, иди с ним, он все скажет. Оружие оставь здесь. Оно тебе не понадобится. Рафа черный ходок, генак марч ты назад. Կամբակի դզվոնց են գտնելու է ճայլին։ Մեկը կատիկով աղթին դրա հետ ընկերությունը արա։ Հիմա տաղեր կզդերան են մանգալի, որ կտան տեղեկություն իմացան կզանգեն մեզ, կգնանք դրան կտենանք, անպայման մի բան կիմանանք։ Ախպերս ես չեմ կարում ճոգիմ, ով է տաշտը, որ ես նրան չեմ ճանաչում։ Տաշտը, այն տապերից է, որ ավել լավ հետը չտասարնես, տիկո։ Դրա անվանը մի քանի հատ լավ տղու անհետացման գործ է կապված, բայց վրան չեն կարում հաստատեն։ Զավնի, կադրը ինչ պիտի լինի, տիկո։
Այլ մի ասա ախպերս։ Ասա դավո, հա գիտեմ, դրանուն ինչը, չանաչում եմ, որինց պետք եղակ ես կզանգեմ, գնաց եմ խիտրում։ Ինչ ու խուրատ, իկո սիվիլ պոխի միատ, կսկավոտոտ լավ չէ աշխում, գոգոր ճան։ Համար ասաց ձները կարի բեջիտ։ Չուրտ բանիցը նայալ կատանք, չուրտ բանիցը բարեխի տանում։ Նշանակումը դրանք է ժուչոքի միջոցով են իմացի, ամուն եպը գևուրիքին տանել, դրա համար են այլոտ են արել։ Պենցա դուրս գալ է գոգոր ճան։ Ես ինչ նև է զուխաներա, տիկո, ես ինչ թարսությունը թարսության վրա է։ Նշանակումը համուն իմ պատճառով է գնացել, Գյուլի բերան։ Եղաց, եղաց է գոգոր ճան։ Մենք էլ պետք է աշխատենք, որ սիտուացիան աշխացնենք մեր օգտի համար։ Տիկո, եթե ժուչոկը մեքենայի մեջ է, նշանակում եմ հետևից ֆղում եմ, որ լսեն ինչ են խոսում, հեսա որ դուրս եկանք, ուշադիր կլենք այդ կռիսին կբռնենք, ինքն էլ մեզի կասի, թե ով այդ ժուչոկը, հլը մայ է, որ դնեն մեքենայի մեջ։ Գոգ ջան, տարբերակա, բայց այդ ջայելը, որ իմ մեզ հետևում է, կարող է սիվոլի պեշկալն ես խաղի մեջ, ու ոչ իմանեցը կուրսը չլնի։ Ինչ ես առաջարկում, տիկո։ Ժուչոկը թողենք մեքենայի մեջ ու խոսանք այն ինչ որ ուզում են լսեն, տիկո։ Ես մի հատ լավ պլան ունեմ, եթե աշխատեց Աշոտ իրա ոտով, հանգիստ կլինի մեր ձեռը։ Ինչ ես մտածել, տիկո։ Քյասը լսի ինչ եմ ասում, Վարուշ, եթե ամեն ինչ անասանես, ոնց որ մենք ենք ես ասում, դու պրոբլեմ չես ունենա։ Տիկո ջան, դու լավ գիտես ապեր, եթե ես Աշոտին պաստավկա արի, իրանք ինձ որդից ուզում ալնի կգտնեն ու գլուխը սկուտեն։ Վարուշկո, կարծկով մենք ես կխնայենք։ Տիկո ջան, մեռնեմ քեզ, ես եթե մաներում վապշե չկամ, ցավը տանեմ, ես կուրսի չեմ թե Գևորիկի վրա ով անալյոտ արե, Աշոտի հետ էլ մի եկավախտա ոչ տարել կա, ոչ առնել կա։ Լավ ստե արդեն տուֆտիր, Վարուշ, դուք երկու օր առաջ իրա հետ հանդիպել եք, ձեզ իրա հետ տեսնող եղե։ Հա, ախպերս, հիշեցի, էդի… Հրդունձի ինչ ախպեր արա։ Չէ, Տիկո ջան, ցավը տանեմ, պրոստե էդի ուրիշ մոմենտ էր, էլի Աշոտն եկել էր մոտս, եկավ ինձ տեսավ, իրար հետ գնացինք մեր ընկերներից մեկի մոտ, մաշնա է էլի բերում դրսից, լավն էց հարմար գներով բերում, մի հատ մաշնա էր ուզում եկալ էր, կաղաք ես պետք էլի, ցավը տանեմ, մի հատ հարց չկա էլի, մի հատ հարմար մաշնա։ Ես կայֆը պատասխան, չեմ, ես ինչ ես ասում, ցավը տանեմ, Տիկո ջան, մեռնեմ կյանքի, ես ինչ ես ասում, ախպերս, լավ ձերդ գդրի լսի քեզ ինչ եմ ասում, հիմա դες գալիս ես, դու նստում ես մաշնի մեջ ու խոսում ենք ենի չո պայմանավորվել ենք իրար հետ։ Իսկ դե չհամաձայնվես, քեզ կտանեմ կցեմ պատվալ, ում դե քեզի հաստատ ավելի լավ ճակատագիր չի սպասում, քան դու Աշոտից սպասում, լսում ես։ Լավ, Տիկո, օտել սլնի, բայց դուք ինձ պիտի դեր կայնեք։ Պրոբլեմ չունես, Վարուշ, գնացինք։
Մարդիկո, համուզեցիր ես Ջայելին, որ օգնում ես աշուտին գտնել։ Հա, Գոքոր ջան, չնայած սկզբից չէր համաձայնվում, բայց ու մեր գուած սիլը գերավ համաձայնվում։ Հա, արա կօգնես, գտնեք ընկերոջդ։ Մարդիկո ջան, աշուտն ինձի կխփի, որ ես տամ ձեզ։ Դու մի մտածի, մենք քեզ ավելի շուտ կխփենք։ Դավայ, արա վեկալ երոս, ու զանգի աշուտին։ Ասա, որ դա քեզ մի ժամից տենա։ Ուրան ասա, ու շատ կարևոր բան ունես ասաց։ Հետո դիկը։ Հետո իրան կասես, որ մի հատ մարդու հայտնվել, որ գիտի ով է Գևորգին խփել։ Ու դուք պիտի իրան հետ գնաք այդ մարդու հետ հանդիպեք։ Այսինքն ես Աշոտի հետ կամ ձեր ասած տեղը ու դուք իրան հետ տենաք, հա՞։ Հա, տոշնի հասկացար։ Բայց Գոքոր ջան, չի լինի, որ դուք իրան մեր տանը սպասեք, հենց Աշոտի հետ գամ, հետո դուք բռնեք ձեր հարցերը լուծեք, այսինքն ոնց գիտեք, էլի։ Չի լինի։ Աշոտը այդքան միամիտ տղա չի, որ դու մտնելու սաղ չհոտոտ ինձ։ Գետը մի բան կասկածես ներշիկա։ Արուր, դու մտածելու բան չունես, քո գործը Աշոտին մեր ասած տեղը բերելն է։ Վեր հասցրել են մեր ասած տեղը, փողերդ վեկալ գնա։ Հա, լավ, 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 ոնց ասեք արշիկա։ Դավայ զանգի Աշոտին, միկրոֆոնը տմի, ասեմ, որ անգրս մոտիկներ չանես, հա։ Ալյա, ես եմ Աշյան։ Իմացավ Արուր։ Իշկամ, ես է ժամին զանգով։ Աշյան, մենք պիտի իրեր մի հատ վրաստ են ընկաբեր։ Մի հատ թազա ինֆորմացիա ջրի ես դուրսել էր Գևորիկի աշխով։ Ի՞նչ ինֆորմացիա։ Մեր տղերքից մեկն ասում է, որ ինքը գիտի ով է կրակը Գևորիկի վրա։ Այդ սաղ քաղաքը գիտի։ Համոնը կրակել Գոքորի հրամանին։ Չէ, չէ Աշյան, դա լրիվ է, տղեն ասում է սավսեմ ուրիշ մարդը։ Պրոստի մի $1000 փող ազում, որ այդ ինֆորմացիան սաղ տամես։ Հմի այդ փողը վեկալ արի, եթե ենք իրար հետ այդ տղուն տենանք։ Լավ, տունը սպասի կգամ։ Եղավ Աշճան, սպասելու եմ, բայց Աշոտ, այդ տղեն ասում է, որ մենակ ես ու դու պիտի լինենք։ Եթե մեր հետ ուրիշ մարդ եղավ, բաբշե ինքը բան չի խոսում։ Ուզում եմ ասեմ, մենակ եղի Աշճան։ Հասկացա, մենակ կգամ։ Տունը սպասի կգամ, իրար հետ կգնանք։ Եղավ, ցավը տանեմ, ես քեզ կսպասեմ տուն։ Կռիս։ Աբրս Վարուշ, դե մի գնա տուն ու սպասի Աշոտին, մենք կրետանք ետ տեղը, որ դու Աշոտը պետք է գաք, մեր գոգոյի դա չեն իշում ես, չէ։ Հա։ Դե գնա Վարուշ, հենց Աշոտն է կա վեկալում ես բերում ես մեր մոտ։ Եղավ, եղավ։ Չեմ ասում, ես հիմա մի հատ գործ պետք է անեմ, բայց եթե հանգարց ամեն ինչ թարս գնաց, ինձ Գոքորի մոտ բան եկեք։ Չէ, հիմա բան պետք չի։ Լավ։ Ես այդ կրիս։ Չէ, Աշյան, ես մեղավոր չեմ, Աշյան, իրանք ինձ ստիպեցին։ Աշյան, Վարուշ, դու ուրոդ ես, այսքան տարվա ընկերությունից հետո դու այդ բանը պետք է չանեիր։ Աշյան, ախպերական, մի արա, Աշյան, կրպրի ձենը, տայտավար։ Պակաստավանը դու չես, Աշոտ, այսքան բանից հետո լոխի պսակալ ընկար ձեռներից։ Ասա ով խփե պաստող եմ գնա արա,
Շատ կստիպ կս այ ուրոտ։ Ես գիտեմ որ դու ես եղար, ասա ինձ, արա։ Ես կաշմրը կպրծնի քո մար, արա։ Ես չգիտեմ թե ինչի մասին ես խոսում։ Գոքոր, Գևորիկին համոնա կրակ է։ Ձեր հետ կդ երայ ուրոտ, ձեր հետ կդ երա։ Միրոպե, Աշո, դու ուզում ես թե ինձ դուրս գաս։ Հա, դե որ հա, մեզի ասովա կրակ է Գևորիկի վրա, կամ ում հրամանն եք կատարել։ Չգիտեմ։ Արա ոչ չգիտես, արա շուշակը քո մաշինի մեջ չալ, արա, ուրեմն դու էստեղ եկել ես ամեն ինչից, արա։ Ես խաբար չը, մի բան ասա իմանանք, արա։ Ես սրան խպում եմ Տիկոսի մեզ մեջ էլ։ Մեր հավաքից առաջ մեր սաղ տղեկին մոբիլիզացրում։ Եթե հավաքի ժամանակ ամեն ինչ հակառակ մեզ գնաց, դրանք միանգամից հարձակվելու են։ Մենք պետք է պատրաստ լինենք ամեն ինչ։ Եղա փողը։ Դա բարև Հովիկ։ Մենք նոր խնդիրներ ունենք։ Ունես լուծի խնդրումդ։ Ես դա էլ պատրաստվում եմ անել։ Ուղղակի ուզում եմ, որ ամեն ինչ խաղաղ վերջանա։ Ես նպատակահարմար չեմ գտնում, որ հավաքից 2 օր առաջ լարվածություն մտնի։ Զավենք այդ դիպլոմատիկ խոսքու զրույցը ֆրայերների հետ կանես։ Ինձ կոնկրետ թեման ասա։ Եթե կոնկրետ, Գոքոր Արևանգելայի մարդուն։ Ու դա կարծես իր մոտ սովորություն են դարձել։ Որտեղից է նա ոտքեն։ Շատ վստահել է աղբյուրից, ու ես կարծում եմ, որ իմաստունի, որ դու Գոքորին ասես, որ բաց թողնի իմ մարդուն, անունը Աշոտ է։ Դու ինձ նապրավելած մի արա, Զավեն, ես գիտեմ թե ինչ անեմ։ Մի կես ժամից զանգի։ Հորա, ինձ վերջի խոսք չունես ասելու։ Չունես ուրեմն։ Ուրեմն չունես։ Ահա, Գոքոր Աշոտը ձեր մոտ է։ Մեր մոտ է։ Իմացաք ինչ ձեզ պետք է։ Չէ, Օվո։ Դրան բեկարեք բերեք իմ մոտ։ Օվո, սրա տեղը որոշված է, սրան չի կարելի բաց թողել։ Գոքոր, դրան բեկարեք բերեք իմ մոտ։ Եղավ, Օվո։ Բերեժիվատ մի արա, Զավը, Օվոն բաց թողի ախրանիկիտ։ Աշոտ ընդամենը իմ թիկնապահը չի։ Նա այնպիսի կարևոր ինֆորմացիա է տիրապետում, որը ոչ մի դեպքում չպետք է հասնի ուղին։ Ինչ ինֆորմացիա։ Գներես, բայց չեմ կարող քեզ ասել։ Դա միջականորեն կապված է կազմակերպության հետ։ Ոնց ասես։ Մենք պետք է գնանք Հովիկի մոտ։ Ու որքան հնարավոր է, արագ դուրս բերենք այնտեղից Աշոտին։ Եթե Հովիկը կուրսի է, որ Աշոտը կարևոր բան գիտի, կարող է բաց չթողի։ Նրանք կարծում են հստակ դեռ ոչինչ չգիտեն։ Ուղղակի կասկածներ ունեն դրա համար էլ Գոքորը Արևանգելա Աշոտին։ Գնացինք, Զավը։ Դրա կարիքը բոլորովին չկա, Մարկոս։ Կա, կա, գնացինք։ Աշկեր են չի ապակ, ինձ ասեցին կոմայից դուս է եկ երեխեն։ Այո, դուրս է եկել, բայց նրա ուղեղի ֆունկցիաները դեռ լիարժեք չեն աշխատում։ Ժամանակ է հարկավոր, մինչև նա լիովին կապակինվի։ Ուրեմն երեխեն հələ չի կարող խոսա։ Առայժմ ոչ, բայց նորից եմ գրկնում, դա ժամանակի խնդիր է։ Որոշ մարդկանց մոտ պրոգրեսը տեղի ունենում շատ արագ, մյուսների մոտ տևում է երկար։ Նա հիմա պատասխանում է արտաքին ազդակներին, լույսին, շփմանը, ինչը հույս է ներշնչում, որ նա շատ արագ կապակինվի։ Ճիշտ է։ Հիմա ինքը մեզ լսում է։ Չգիտեմ, մարդկային ուղեղը մինչև հիմա հանելուկ է գիտության համար։ Ուրիշ, ես ուզում եմ
երեխու մոտ մնամ, որ աչքերը բացի խոսակող կառնեմ։ Մնացեք, մնացեք, բայց հիշեք, որ նրան լիակատար հանգիստ է հարկավոր։ Ցանկացած ստրեսային իրավիճակ կարող է կործանարար ազդեցություն ունենալ նրա օրգանիզմի համար։ Հասկանում եմ, բժիշկ ջան, հասկանում եմ։ Կարելի աշե։ Շուարի։ Ոնց է Գևորի կշև։ Բժիշկներն ասում են, երեխեն կոմայից դուրս է եկել, բայց ոչ խոսում է, ոչ աչքերն ապավ, չգիտեմ, ուշա, չգիտեմ։ Շեֆ, Տիկոն աստեղ, ասում է դու կուրսի ես։ Հա, Տիկոն պտի ձեզ հետ Գևորիկի անվտանգությունը ապահովի։ Շեֆ, բայց Տիկոն Գոքորին էր նա։ Ես կուրսի եմ, ուշա, դուք ամեն մեկը ձեր գործն արեք։ Լավ, ոնց ասես։ Դու արդեն ինձ հիասթափեցնում ես, Աշոտ։ Սա երկրորդ օպերացիան է, որ դու փաստացի տապալում ես։ Հիմա քո ժուչուկի պատճառով իմ անունը կապում եմ Վարդանի տղայի հետ։ Նրանք ինձ լոխի պես ֆռսին, շեֆ։ Գոքոր այդ ժուչուկն օգտագործեց, որ ինձ պաստավ կանի։ Իմ մեղքն է, ընդունում եմ։ Դա հիմա ինչ կարող է փոխի։ Մենք դատարանում չենք, որ դու ճանաչես քո մեղքը ու թեթևացնես անցանքդ։ Ես քո պատճառով շատ լուրջ խնդիրներ կարող եմ ունենալ կազմակերպության հետ։ Բայց ես իրենց ոչ մի բան չեմ ասել։ Դա արդեն ոչ մի նշանակություն չունի։ Դու թեմա ես տվել, ու այդ քո ժուչոկը հարմարարիտ կարող է լինի, որ հավաքի ժամանակ հովիկի կողմնակիցների քանակը մի քանի օքով ավելանա։ Ես ոնց կարամ իմ սխալուղը։ Մենակ մի ձևով։ Եվ որը չպիտի հասցնի ոչ մեկին ոչ մի բան ասել։ Դու պիտի վերացնես նրան։ Երբ է պետք դա անել։ Դու ընդամենը մեկ օր ունես։ Եվ որը դուրս է եկել կոմայից, չնայած չի խոսում, բայց դա ամեն րոպե կարող է տեղի ունենալ։ Ես էդ կանեմ։ Եթե այս անգամ էլ քեզ մոտ չստացվեց, Աշոտ, ես իմ ձեռքերով քեզ կոչնչացնեմ։ Կարող ես դրանում չկասկածել։ Հիմա գնա։ Ու ինձ հետ կապի մեջ չլինես այնքան ժամանակ, մինչև աշխատանքը չավարտես։ Ասեք, որ ես չկարողացա անձամ գալ և դիմավորել ձեզ։ Հիմա կարիք չկա ձևականությունների հետևից համար։ Ավելի լավ է, դու ինձ ասա տեսնեմ, այդ ինչ պատմություն է կապված քո մարդու հետ, որը լսողական սարք է դրել Գոքորի մեքենայի մեջ։ Ճանապարհին մարդաս ինչ-որ բաներ ասաց, բայց ես կուզենայի անձամ քեզանից լսել։ Սարգիս Բայեսիջ, ես կարծում եմ, մենք դրա մասին պետք է առանձին խոսենք։ Զավեն, Մալխասը տեղյակ է մեր բոլոր պլաններից, այնպես որ հանգիստ, համարձակ կարող ես խոսել։ Ուզում եք ասել, որ նա ամեն ինչ գիտի։ Հա, արդեն գիտեմ։ Գոքորը և Տիգրանը հայտնաբերել են իրենց մեքենայի մեջ լսող սարք, որը կարողացել են օգտագործել իմ մարդուն թակարդը գցելու համար, որը կոնկրետ զբաղվել է Գևորգի սպանությունը կազմակերպելով։ Զավեմ, որքան ես գիտեմ, Գևորգը ողջ է, իսկ եթե նա խոսի։ Մենք հավաքի ժամանակ ոչինչ չենք ունենա ասելու, դու դա հասկանում ես։ Սարգիս Բարեսիջ, ուզում եմ հիշեցնել, որ իդեալական պլաններ չեն լինում։ Դու ինձ մի հանգստացրու, Զավեմ, Մոսկվայում իմ առաջ ուլտիմատում է դրված, որ այս անգամ հովիկի հարցը վերջնականապես պետք է լուծել, ուրիշ տարբերակ չկա։ Ճիշտ է, Գևորգը դուրս է եկել կոմայից, բայց դեռ չի խոսում։ Ու կարծում եմ, որ դեռ մոտ ապագայում երկար չի խոսի։ Ես արդեն քայլեր եմ ձեռնարկել, որպեսզի մենք խուսափենք մեզ համար ոչ հաճելի սցենարներից։
Գևորգին երկար չի մնացել ապրելու։ Նրան մեկ օր է մնացել։ Լավ։ Այդ հարցը համարենք լուծված։ Հիմա ես ուզում եմ իմանալ, ինչ շահ ունի բարոնը, որ խառնվել է այս գործին։ Ինչու է նա օգնում Հովիկին։ Անկեղծ ասած, ես չգիտեմ։ Վատ է, որ չգիտես, Զավեն։ Բարոնը խառնել է մեր բոլոր խաղակարտերը։ Եվ եթե նա մասնակցի հավաքին, ապա ես չգիտեմ, թե ինչ վերջ կունենա այդ ամենը։ Բարոնին հարկավոր է վերացնել Քավորջան։ Ու ես կարամ անեմ այդ։ Կարող ես։ Իսկով է դրա համար պատասխան տալու։ Բարոն այսօր սովորական մարդ չի։ Նա երևույթ է։ Եվ եթե կուզեք իմանալ, իկոնա մի ամբողջ սերնդի համար։ Եվ դուք ուզում եք հենց այնպես վերցնել ու վերացնել, հա՞ նրան։ Ես ուրիշ ելք չեմ տենում։ Իդեն իրականում այնքան մեծ ուժ է ներկայացնում, որ սենց խոսալով մենք ոչ մի բանի չենք հասնի։ Մոռացի այդ մասին, Մալխաս։ Ուրիշ ելք է հարկավոր գտնել։ Մի ելք էլ կա։ Համոզել բարոնին, որ չմասնակցի հավաքին ու ձեռք քաշի Հովիկին պաշտպանելու մտքից։ Համոզել։ Ինչո՞ւ, Զավեն։ Մենք նրան լուրջ փաստարկներ պիտի ներկայացնենք։ Եվ հետո գիտես, ծերուկ այն տարիքում չէ, որ մենք փորձենք նրան հմայել իշխանությամբ, փողով, մի բան, որ ինքը անսահման քանակությամբ ունի։ Հմայել չես կարա, ճիշտ է, բայց կարելի է ստիպել, որ խաղից դուրս գա։ Եվ ինչպես, հետաքրքիր է, դու գաղտնի դեղատոմս ունես բարոնի դեմ։ Հա, շատ քչերին է հայտնի, որ բարոնը աղջիկ ունի։